Ողջույն բոլորին։ Սիրելի հետևորդներ, այսօր էլի ձեզ համար մի լավ համով հոտով հոլովակ եմ բերել ձեր սիրած տատիկի մասնակցությամբ, այսինքն իմ տատիկի մասնակցությամբ։ Եղանակը շատ վատնա, երևի թե անցած հոլովակի նման, որ թթվածու էինք քաղում, զոռով հասցրինք, քաղենք ու անցնենք ծածկի տակ, մաքրենք, հնդրենք։ Այսօր էլ նույնը, ամպը գոռում ա, չգիտեմ, կլսվի կադրից այդ կողմ, թե չէ, բայց եղանակը վատնա, անձրևին 5 ա պակաս։ Տատին էլ կորցրել եմ, մի ժամ ա դուս եմ եկել, Ջուլիետա, Ջուլիետա, հեչ չի անում։ Տնանք էն ղոլնջ փարի բութումը։ Էսա գա իրար հետ, այ էս դրախտային վայրում կասենք, կխոսանք, ծաղիկ կքաղենք ու տնանք էլ ինչ կճարենք, կքաղենք, իհարկե ձեզ հետ միասին։ Ձեզ բարի դիտում, մեզ էլ ուրախ նկարահանում։ Գնացինք։ Պահ, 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 պահ։ Էս ինչ եղանակ ա։ Ես քաղեմ մինչև տատը գա։ Իմիջիայլոց, սիրելի հետևորդներ, նախկին հոլովակներում ասել եմ, այսօր էլ արդյունքի մասին ասեմ։ Իհարկե շատերը, ովքեր հետևում են ինձ YouTube-ում, հետևում են նաև Facebook-յան ու Instagram-յան էջերով։ Շատերը տեղյակ են, ուզում եմ ասեմ, բայց ովքեր որ տեղյակ չեն, իրենց էլ ասեմ։ Այն մրցույթը, որ պիտի կայանար Հրաչիս մասնակցությամբ, Հակոբյաններ համահայկական երիտասարդ հայորդի ու հայուհի մրցույթը, Հրաչս երկրորդ տեղ ա զբաղեցրել, ոչ միայն Հրաչս, այլ մի քանի տասնյակ կամ հարյուրավոր մասնակից, ովքեր շահեցին ճանապարհորդություն, 7-օրյա ճանապարհորդություն դեպի Եվրոպա, դեռ երկիրը պարզ չի, բայց դե էտա երեխես շահեց, կքինա աշխարհ-աշխարհման կգա։ Շնորհակալություն ձեզ, այդքան բարին կամենալու, լավը ուզելու ու ձեր դրական էներգիան մեզ փոխանցելու համար։ Դե ես էլ ծաղիկ քաղեմ, հրեն արդեն տատը գալիս։ Օպա։ Սիրուն, սիրուն ա, բայց հրես անձրև դիկել, հա։ Սիրելի հետևորդներ, էս էն թեյ խմելու չամանն ա, որը դեռ հասուն չի, այսինքն հիմա ինքը պիտանի չի էլի, պիտի սերմ տա, որ քաղենք։ Գարնան ժամանակ էս դեղին ծաղիկնին ա, դեղինը։ Այ էս որը որ վրա դեռ էլ արդեն մնացել ա չոփրը։ Ավելուկն էլ ստիկա, չամանն էլ ստիկա։ Թազ դեմ անելքի։ Մի լավ փունջ ծաղիկ ես քաղում դիգեր։ Սելա նոր բաց։ Ռամաշկեն, այս նոր ա բացել եմ։ Հրս տափը լրիվ սպտակ իլդի։ Չեսան դրան, ինչ ես տանք։ Ռամաշկեն էլ ա ցավի դարմաննի, ռխանց լասման ռամաշկի չայ։ Ինչու где-то քրփ, հա, այդ քրփ ռխանցը աղեքնին մաքրող ա, էլի դա։ Թայ էտ աղաքի թայ։ Էտ ար խմուտը հկա։ Ստեր նոր դիպացրել ես ծաղիկնին։ Այ։ Հլա եստի փունջ լավն են ստի։ Սանք սա ուրիշ ծաղիկ այս կապույտը, բայց էլ ուրիշ ա։ Ես սրանի էլ քաղի, նրանի էլ։ Մեկ էլ եփեմ դաշտի ծաղիկ քաղել, հա։ Երևի է խաղաղ։ Դե։ Կարող։ Վեր կալա, նոր վեր կալա։ Հա։ Սիրելի հետևորդներ, այս ծաղիկի անունը չգիտեմ ինչ ա, տեսեք։ Բայց երեխա ժամանակ քաղում էինք, հավաքում էինք ու այս թերթիկները հանում, ահա, մեջին մեղր էր լինում։ Вообще չկա։ Տատն ասում ա, հմիլիլ չի, եղանակը այնքան լավ չի լել, թե մեղուն դուս կի աշխատի։ Մի քիչ կար։ Էս ինչ լավն ա։ Երնեք հնարավորություն լիներ նաև համը փոխանցել ձեզ, բույրը փոխանցել ձեզ, բայց ընտիր, բայց լինում ա ժամանակ, երբ այնքան այսպես սրտանց նկարահանվում ա ու ներկայացվում ա ձեզ, որ հետևորդներից շատերը գրում են, ասում են՝ «Գոհար ջան, այնքան իրական ներկայացրիր, որ ոնց որ մենք զգայինք այդ համու հոտը»։ Հիմա ուզում եմ, որ ամեն ինչի, այ էս հոտն էլ զգաք, տոհամն էլ զգաք, բնության գեղեցկությունն էլ վայելեք, թեկուզ և էկրանից այդ կողմ։ Ռամաշկա, էս եմ լավ, քաղելուս հիշեցի, ասում եմ, հլա երեխա վաղտ ինչքան ենք մենք սրանից քաղել։ Ռամաշկի ջուր են տանում։ Հա, թրմում են ռամաշկի ջուրը ու տալի։ Սա հա սերմորը տալիս։ Հա, բա լավ ա։ Հա, աղիքների համար լավ ա։ Դժվար դուսքինալի բանի։ Էս էլ մի ուրիշ ա, հլա տեսեք։ Հիմա սա բոլորդ էլ, ով որ մանկությունը գյուղում ա անցել ու հիմա գյուղում չի, հաստատ ամեն ինչը ցույց տալով ասում ա, հա, վայ, ճիշտ ա, հա, վայ, ճիշտ ա։ Պատկերացրեք, որ մենք էլ մինչև հիմա գյուղում ենք ապրում, բայց մեզ համար էլ ա ամեն անգամ հետաքրքիր, ամեն անգամ շատ լավ հավես։ Կհերիքի հյուսի տատ, եթե կհերիքի, ե նստի հյուսենք։ Խառամ են գույնի սյուրուն սյուրուն։ Նստած եմ քաղում։ Այնքան բազմաբույր ու բազմերանգ ա բուկետս, որ էլ չասած։ Հեյ, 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 էն ա թե մեր մանկությունը, հենց սրբացքի նման է ժողովուրդ, այնքան շուտ ենք մեծանում, որ էլ չասած, անկեղծ։ Լիքը կա, ե, ե հյուսենք։ Չէ, սղոլը ծաղիկ։ Հա, չորս կողմը ծաղիկներ, մաքուր օդ, էն ա թե ամպը ինձանի պերցրնա։ Ձենացım։ Հյուսենք։ Հյուսենք, էս էրգանին Ռամաշկեքը։ Ռամաշկեքը, սա դի հյուսցնել է։ Հա, օգտիլ վեր հյուսի։ Տնանք լա տերն եմ, հա։ Չի տերն է։ Հա, էլի, ինքն ա մեր ձեռին թեման գիրա, պա։ Քյացինք։ Բայ վախտի չրերը թել շարած, էդ միտս ընկավ։ Գիցինք չտերնի սուետա։ Եվ վախտի ամեն ինչն էլ մտերնի դինգնի, երեխեք ջան, քանի կենար անցածնին հիշիլդեք, մտերնի տնգինի։ Ստարի էլ սաղ կցա աշուն կցնում եմ ես ամեն։ Հա, դեռ լա քանի աշուն կդես սաղ կենալ։ Դեռ լա ինչքան դենք իրար այդ վիդեոանին։ Երեկ մտիկ հատող քինացու կարի ոչ թե տունկյա։ Մնաք թե անձրև հիչկյա։ Էտա ծամը օդի անում ռսնի դիոնել էլի։ Հա, զոլենա։ Անձրևին Մի քանի րոպե ա մնում։ Անցինք Անդրեյից, նետաս տարի բյութուն հարամ արա։ Հա, այս տարի вообще ժողովուրդ մեր մոտ եղանակը ահավոր վատն էր, ահավոր։ Աման հետ էս վաղտ աման ինչ է, կարտոշը դուրս եկած, Հա, դուրս եկած։ Մարդ կասկի չի ցանել հմի, որովհետև ցեխա, անձրև ու ցեխ։ Դե պիտի եղանակը լավը լինի, որ վարեն ցանեն, ով էլ վարը, հո հա, Ցավոտ։ Հա, դե արդեն Մարդեն փչացած։ Այո։ Հյուսում եմ, հյուսում քնում չի։ Թե վրազմ, ոզում չեմ անձրև կյա ուղակի։ Ուզում եմ պրծնանք պրոստը, թե չէ թաց լիլը հալեցինք ոչ ու։ Մտի կախոп տա իրան եկան էլի։ Ճրթմա։ Այս հաստ կարմիրնին է, այս հաստերը ճրթմա։ Երեխեքին քինինք հյուսիլը գիդինք էլ ոչ կարինք ոչ հյուսի։ Ինչքան ենք վիլուկի հյուս արես արինք քո հետ վեր քան վլակի սմա։ Վր հաստ ընկանան քանդվում էլի ետ։ Ուշինք էլի տնեմ ամեն անգամ տնեմ քինինք։ Է, գոհար ջան, ինքան տար հիշիլ դեք։ Սել որ լեմ ոչ վաղտ ավելի շատ դեք հիշիլ։ Ասեք տատի հետ քնացինք, տատի հետ եկանք։ Ժողովուրդ, անցած հոլովակում ասել եմ, այս անգամ էլ, քանի որ արդեն նստած ենք այստեղ, չգիտեմ էլ էս տիպի հոլովակ կլինի թե չէ, բայց ցույց տամ ոնց էինք սարքում վզնոց։ Այս Հա, օղակ, հա, օղակն էինք սարքում։ Տակ ու գլուխը պոկում ենք, մեջով անց ենք կացնում, ու դե մի կողմը բարակ ա, մի կողմը հաստ։ Ու իրար մեջ մտցնելով, այսպես ստացվում էր վզնոց։ Ոսկին։ Նմանը չունեցող, անձրևն էլ կա թմա արդեն։ Մի խոսքով, այ այսպես, ոնց ենք գունավոր թղթերից շղթա սարքում, նույն տիպի էլ սա էր։ Ուղղակի ի տարբերություն ոսկի ու արծաթե շղթաներին, էս մենք կարում ենք կտրածը շինենք։ Իսկ էնպիսինները չենք կարում, էտա մասնագետն ա սարքում։ Մարդ կա ավելուկը թելով ա կապում, ժողովուրդ, բայց մենք փոքր վախտից տեսել ենք տատիկը ոնց ա սարքում։ Մի հատ երկար պոչով ավելուկը թողում էր ամենավերջին ու այդպես իրանով հետը հյուսում ու բերում, պտտացնելով, չգիտեմ ցույց եմ տվել թե չէ, բայց եթե այս տարի գնանք ավելուկի, անպայման կհյուսեմ ու ցույց կտամ։ Ես էլ կա ուտիցնիկներ, որ թելը պաստա է, փիլիս թելը միջին է։ Հա, հա չէ դե եթե իրանով կապվում, ախի թելով կապես։ Հետո էլ մոռանաս։ Հետո թելով կապած չի։ Ես էլ իմ մամայից եմ սովորել։ Սիրուն, սիրուն, ընտիր։ Իմ մամային իրանց հարևանի սիրունակիր է, որ ամայի հետ քնի պերտ տատուստուն, հա, ասին, Սիրանուշ ջան, Սիրուն ջան, էդ քուրը խնա, Հա։ թե որ Սիրունա։ Մի էլ էլի, որ քե հետ վիդեո եմ նկարում, սաղ ասում են, տատիկ, այդ ժամանակ իմ պատկերացնում ենք, որ հիմի այդքան ա սիրուն, ժամանակին ինչքան ա սիրուն լել։ Բա Դե մտածել ենք արդեն։ Շենալի վաղ։ Ոչ էլ թե։ Բայց սովորական խոտերն է, ոնց ակլոր վրցակ անինք, ակլոր վրցակ հավանինք, էն ինչ անինք։ Ինչ ուտիշ։ Եվ ոնց ինք ասում ենք վրցակա թե հավ։ Հա, էն բան Հա, տխտկուրի միջուկներ։ ասում ենք ակլորա թե հավ։ Ու այսպես քաշում էինք, մեկն ասում էր օրինակ հավ։ Այս օրինակ հավ էր։ Էսա կասեմ աքլորն էլ ոնց։ Մեր աքլորը թռչի։ Հա, աքլորը պոչի երկար էր մնում։ Էս էլ հենց հանեմ աքլոր լի։ Հետ էլ էր մեր ձեռի տակին էլի։ Ոյ։ Այ էսպես երկար էր մնում, ասում ինք էս էլ աքլոր է։ Բա բացի էդ։ Բա էս։ Հատի բանն է, ռոմաշկեն է։ Չէ, էն որի մեջն էր բա տատ։ Տխտկուռ։ Դեղի, չէ, էն որ ծաղիկի մե, հա, տխտկուռը, ուրիշ անուն ունի։ Չեմ հիշում էն վերն էր։ Այսպես կրակում էինք իրար։ Այս է։ Հա, վсё, դրու վրեն կապենք, քանի արդեն կատ-կատ մաթած չլենք։ Թել որ ունենք ու քենինք որ թելով կապենք։ Այ, ահա։ Հետ էլ պատտուտար։ Թայ, դորը դիքինել մի տեղ էլ։ Դե ծախը ծուռ էսկականն է։ Յուրո ծախը ծուռ շատ էլ լավն է։ Բրավի, տանես հրաչ։ Ուրա! Լկացեք տնանք վերին սա սիրուն։ Կացի։ Օպա։ Սիրելի հետևորդներ, դե տեսեք ումն ա սիրուն։ Երկուսինս էլ, չէ՞։ Անձրևն արդեն սկսվեց, թե չէ այստեղ մի հատ հավեսով տեղը տեղին սուրճ կխմեինք իրար հետ, բայց դե ինչ արած, դուք էլ համոզվում եք, որ էտա զոռով եղանակի ձեռից խլում ենք մեր հոլովակներն ու մեր գյուղի գործերը։ Իսկ ովքեր նոր են միացել ալիքիս, բաժանորդագրվեք, լայքեք, գրեք մեկնաբանություններ, որպեսզի բաց չթողնեք հետագա ոչ մի նոր հոլովակ։ Սիրում ենք բոլորիդ, մնացեք բարով։ Պակա։ Վրարը մա արդեն քինենք շուտ։ Այո։ Չքան ա սիրուն։ Շատ։ Բա որ անձրև չէր եկել, ինչքան սիրուն կլեր ամեն ինչ։ Առաջ եմ ընկել քինեմ։ Հա, զոռով հասցրինք մի կուճուր, կուճուր հոլովակ նկարենք։